Նարեկը, թե Վազգենը այս պահին զրկված են իրենց հեղինակային ծրագիրը վարելու հնարավորությունից եւ իրավունքից։ Ի վերջո, եթե շատ անկեղծ լինենք, բոլորիս համար ակնհայտ է, որ իշխանության հիմնական թիրախը ոչ այնքան կոնկրետ մարդիկ են եղել, որքան ազատ խոսքը լրացնելը արդեն քրեական գործի, այո, արդեն քրեական գործի նախապատմությունը ներկայացնելուց մենք ասացինք, որ առգրավել էր տեխնիկան եւ այլն, այսինքն իրենք նախապատրաստվել էին շատ տևական շրջանի համար լրացնել այս լրատվամիջոցը։ Ուղղակի Նիկոլ Փաշինյանը մի բան չէր հաշվել, ինչպես երբեմն կամ շատ հաճախ նրա մոտ լինում է, հաշվարկների մեջ նա սխալվում է, հատկապես վերջի շրջանում, նա չէր հաշվարկել, որ այս հաղորդումը, այս կայքը ընդհանրապես եւ իմն եմ Նիմի ոդկասթը մասնավորապես մեծ լսարան ունեն եւ հետևորդները շատ արագ աջակցություն են ցույց տալու եւ վերականգնվելու է տեխնիկան, որի միջոցով հեռարձակումը նույնիսկ մեկ օր չի ընդհատվել։